19-ամիս 19 ներդրումային ծրագիր Հայաստանում եվրոպական միության աջակցությամբ հայ մասնագետներն աշխատել են 3 հիմնական ուղղությամբ՝ ներդրումային ոլորտի քաղաքականության մշակում, ներդրումների խթանում եւ հետներդրումային աջակցություն։ Անհրաժեշտ է, որ ներդրողի հետ աշխատել նաեւ ներդրում կատարելուց հետո, որպեսզի վերջինս որ պատշաճի կարողանա զարգացնել իր բիզնեսը, որովհետև դա ոչ միայն ապահովում է այդ բիզնեսին պահելը Հայաստանում, դա նաև ապահովում է, որպիսի դրա օրինակով մյուսները նույնպես շահագրգռված լինեն։ Ծրագրի եվրոպական գործընկերն է եղել արտասահմանյան ներդրումների ու զարգացման ֆինանսական պետական գործակալությունը Business France։ Եվրոպացի 20 փորձագետներ վերապատրաստման դասընթացներ են իրականացրել հայ մասնագետների համար ու փոխանցել եվրոպական աշխատելավոճը։ Ծրագրի ընթացքում Ֆրանսիա կատարած IT ժամանակ 25-ից ավելի գործարարներ հանդիպել են Ֆրանսիայում իրենց գործընկերներին եւ այդ հանդիպումներից 9-ը կարելի է ասել շատ արդյունավետ էին։ 19 ամիսների ընթացքում ուսումնասիրելով Հայաստանի տնտեսական ու ներդրումային քաղաքականությունը Կարոլին Լեբուշը գտել է հաջողության բանաձևը։ Հայաստանը պետք է եվրոպական շուկայում դառնա սուպեր ճանաչելի։ Միայն այդ դեպքում արտասահմանցի ներդրողներն իրենց ֆինանսական միջոցները կուղղորդեն Հայաստան։ Twinning-ի առաջին ներդրումային ծրագրից մեկն արդեն սկսվել է։ Տեղագործական ընկերության ներկայացուցիչ Կիրիլ Վելանին նշում է, որ ուզում են Հայաստանում ստեղծել իրենց ընկերության ներկայացուցչությունը։ 2015-ից Twinning ծրագրի հենց սկզբից աշխատում ենք, որպեսզի մեր բժշկական ընկերությունը բացենք նաև Հայաստանում։ Այստեղ շատ խելացի մարդիկ կան, որոշել ենք օգտագործել ձեր մտավոր ներուժը։ Տարեկան մոտ 1 միլիոն դոլարի ներդրում ենք անում։ Twinning ծրագրի բյուջեն կազմել է 810,000 եվրո, որն ամբողջությամբ ֆինանսավորել է Եվրամիությունը։ Մարիաննա Դանիելյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական։